Factor TV-ի հարցազրույցը քաղաքագետ Էդգար Վարդանյանի հետ։ Պարոն Վարդանյան, Դուշանբեում ՀԱՊԿ-ի երկրների արտգործնախարարները քննարկում են Հայաստանի դիմումը։ ՀԱՊԿ-ի անդամներ են Բելարուսը, Ղազախստանը, Ռուսաստանը, որ Ադրբեջանի հետ բարեկամական հարաբերություններ ունեն։ Մենք ինչ ենք սպասում նրանցից, որն է Հայաստանի իրական ակնկալիքը ՀԱՊԿ-ից։ Կարծում եմ, նա հստակ, միանշանակ գնահատական իրավիճակին, օբյեկտիվ գնահատական և նաև հստակ ուղերձ Ադրբեջանին ուղված, որ իրավիճակը պետք է հանգուցալուծվի, նրանց զորքերը պետք է դուրս բերվեն Հայաստանի տարածքից։ Դա մեր ցանկությունն է, բայց մենք օբյեկտիվորեն պիտի հասկանանք, ինչ կարող ենք ստանալ։ Ամեն դեպքում ակնկալիքը դա է, այսինքն կառավարող ուժն ունի այդպիսի ակնկալիք։ Եվ նաև կարծում եմ, երկու անգամ արդեն հնչել է պաշտոնական Երևանի բավականին կոշտ դիրքորոշումը, որ այո, մենք բոլոր դիվանագիտական քաղաքական լծակները պետք է օգտագործենք, բայց եթե դրանք սպառվեն ողջամիտ ժամկետում, լուծում չլինի, ուժային գործողություններ կարող են լինել։ Եվ սա նաև ազդակ է բոլոր կողմերին, որ պաշտոնական Երևանն ակնկալում է արագ արձագանք և խնդրի արագ լուծում և այլևս մոտեցել է այն կարմիր գիծը, ժամանակը, որը կարող է տրամադրվել դիվանագիտական քաղաքական գործընթացներին, այսինքն դրանք պետք է արդեն որոշակի արդյունք ունենան։ Պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ նախորդ երկու օրերին զինուժի հավելյալ ստորաբաժանումներ են բացազատվել տեղանքում, ադրբեջանցիներին ի սպառ զրկելով որևէ գործողություն իրականացնելուց, որպես իրադրության լուծում իրենց համար խելամիտ լուծում թողնելով բացառապես վերադարձը ելման դիրքեր։ Բանակցություններ կան, բայց ՊՆ-ն հաղորդում է, զինուժը կարող է հարցն ուժային տարբերակով լուծել։ Արդյոք դա Հայաստանի շահերին համահունչ կլինի, թե քննարկման ենթակա չէ ուժ կիրառելու տարբերակը։ Պետք եղավ գնալու ենք այդ քայլին։ Խնդիրն այն է, որ Հայաստանը չի կարող դրա մասին չխոսել, որովհետև եթե սուվերեն տարածք է ներխուժել Ադրբեջանի որևէ զորամիավորում, թեկուզ մեկ զինվոր և որը չի հեռանում և ակնհայտ է նաև, որ արդեն բավականին ժամանակահատված է, այդ բանակցություններն ընթանում են ճշգրտումների համար և վեճեր կան, որոնց քննարկման համար արդեն ժամանակը կամաց մոտենում է ավարտին։ Հայաստանը չի կարող չխոսել սրա մասին, որ գիտեք ինչ, սրանք կարող են հավերժ այստեղ նստել և մենք որևէ բան չենք ձեռնարկելու։ Մյուս կողմից նաև շատ հստակ է, որ արդեն մի քանի անգամ պաշտոնական Երևանը կոշտ արձագանք է արել, երկրորդն այսօր առավոտյան, այս ձեր բերած հայտարարությունն է։ Այդտեղ շատ կարևոր կետեր կան, որ Հայաստանն ամեն ջանք գործադրելու է, որպեսզի հենց քաղաքական ճանապարհով հարցը լուծվի։ Պաշտոնական Երևանն այստեղ ցույց է տալիս, որ թեև ինքն ուներ իրավունք ուժ գործադրելու, բայց հակված է խնդիրը խաղաղ լուծելուն և սա մեսիջ է բոլոր կողմերին, որ մենք կառուցողական ենք։ՀԱՊԿ-ի արտաքին գործերի նախարարները քննարկում են Հայաստանի դիմումը սահմանի հետ կապված, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը։ Սահմանային իրավիճակը Հայաստանում արդի ականացրեց քննարկումները ՀԱՊԿ-ի կենսունակության, Հայաստանի համար այդ կազմակերպության օգտակարության շուրջ։ Անկասկած է, որ այդ օգտակարությունը գրեթե զրո է և այստեղ բերվող այն փաստարկը, թե ՀԱՊԿ-ի վերաբերմունքը պայմանավորված է Յուրի Խաչատուրովի հետ կապված հայտնի պատմության առիթով Երևանի վերաբերմունքի հետ, մեղմ ասած կտրված է իրականությունից։ 2014-15 թվականներին ոչ մի Խաչատուրովի պատմություն էլ չկար, բայց չկար այսօրվա ՀԱՊԿ-ի պահվածքի հանդեպ ոչ մի տարբերություն։ Ու դա այն դեպքում, երբ կար ՀԱՊԿ-ի գնահատականի և անգամ միջամտության ռազմական առիթ, Ադրբեջանը ուղղակի ռազմական ճանապարհով էր ոտնձգություն կատարում Հայաստանի սահմանի ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտու հանդեպ։ Այդ պարագայում առաջանում է հարց, թե ինչու Հայաստանն այն ժամանակ չէր դիմում ՀԱՊԿ-ին։ Պատճառները թերևս մի քանիսն են, բայց երևի թե արդիական չէ դրանց ներկայիս քննարկումը։ Ամեն ինչի մասին խոսում է 2015-ին Մոսկվայում Սերժ Սարգսյանի հայտարարությունը, որով նա ՀԱՊԿ-ի ղեկավարներին ուղիղ կերպով մեղադրում էր Հայաստանի հանդեպ բացարձակ անտարբերության համար, ասելով, թե հեռախոսն անգամ չեն վերցնում և զանգում Երևան։ Իհարկե այդ օրինակն ուներ նաև այն իմաստն ու նշանակությունը, որի տարբերություն Երևան չզանգահարելուն, ՀԱՊԿ-ի ղեկավարները Բաքու զանգահարում էին և զանգահարում են շատ հաճախ։ Այդպիսով ակնառու է, որ ՀԱՊԿ-ի դիմումի առումով Հայաստանի քայլը ոչ թե իշխանասարի, ոչ թե Հայաստանի սահմանի, այլ ՀԱՊԿ-ի հարցի օրակարգայնացում է։ Հայաստանի սահմանի և անվտանգության հարցերը դեֆակտո իրական քաղաքականության ռեժիմում հայ-ռուսական երկկողմ գործակցության տիրույթում են,
Եվ արդյունավետն ու անարդյունավետ այդ իմաստով պետք է որոնել, փնտրել, դիտարկել հենց այդ տիրույթում։ Հետևաբար ՀԱՊԿ-ն այսօր ըստ էության քննարկում է ոչ թե Հայաստանի դիմումը, այլ ինքն իր հարցը։ Այդ իմաստով բարձրացնելով հարցը եւ դնելով այն ՀԱՊԿ-ի օրակարգում, Երևանը թերևս գործընթացը քաղաքականապես թերիչ թողնելու համար պետք է հարցը դիտարկի նաեւ իր օրակարգում։ Այլ կերպ ասած, Երևանը պետք է դնի կամ ՀԱՊԿ-ի արմատական վերափոխման հարցը, կամ դնի ՀԱՊԿ-ի հետ Հայաստանի հարաբերության վերանայման հարցը։ Ընդ որում, դիտարկել դա դեմարշ Ռուսաստանի դեմ կլինի իրողության եւ խնդրի նենգափոխում, որովհետեւ Հայաստանը ոչ միայն դույզնից կասկածի տակ չի դնում հայ-ռուսական ռազմական փոխօգնության եւ դաշնակցային գործակցության իրավապայմանագրային դաշտը, այլ ըստ էության նույնիսկ հայտարարում է հայկական բանակի վերափոխման հարցում Ռուսաստանի հետ աշխատանքի մասին։ Ինչպես է գնահատվում այդ իրողությունը, իհարկե բոլորովին այլ հարց է, բայց դա ակնառու կերպով ընդգծում է, որ ՀԱՊԿ-ի հարցի օրակարգայնացումը չի կարող գնահատվել հակառուսականության պարզունակ դրամաբանությամբ, ինչը արվում է Հայաստանում մշտապես, զրկելով Հայաստանը քաղաքական ճկունության լայն հնարավորությունից կամ փորձելով զրկել։ Ավելին, պարզունակության փոխարեն գուցե արժե պարզապես հարց տալ. Իսկ արդյոք Հայաստանը ՀԱՊԿ-ի ճակատագրի հարցը սեղանին չի դրել Ռուսաստանի հետ կոորդինացված։ Կրկնենք, իրավիճակը չպետք է չափել զուտ սահմանային դրվագի պրիզմայով։ ՀԱՊԿ-ի հարցի պարագայում դա ըստ էության ավելի շուտ առիթ է, քան պատճառ։ Հավելենք, որ այսօր մայիսի 19-ին ժամը 14:00-ին պետք է շարունակվեին ադրբեջանական զինված ուժերի կողմից հայ-ադրբեջանական սահմանին իրականացված սադրանքի հետևանքով ստեղծված իրադրության խաղաղ հանգուցալուծման շուրջ բանակցությունները։ Չնայած վաղորոք ձեռք բերված պայմանավորվածությանը, ադրբեջանական կողմը բանակցություններին չի ներկայացել։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնենք, Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների որոշ խմբեր 2021 թվականի մայիսի 12-ին հատել են Հայաստանի պետական սահմանը և Սյունիքի Սև լիճը պարփակելուն ուղված գործողություններ կատարել։ Հայաստանի զինված ուժերը մարտավարական բնույթի հակագործողություններ են իրականացրել։ Տեղեկություն էր տարածվել, որ հայ զինվորականների և Արցախում Ռուսաստանի Դաշնության ռազմական կոնտինգենտի հրամանատար Մուրադովի մասնակցության բանակցություններն իբր արդյունք են տվել և Հայաստանի տարածք ներխուժած թուրքերը վաղը հետ են քաշվելու։ Տեղեկություն էլ կա, որ նրանք մնում են Հայաստանի տարածքում մոտ 2 կիլոմետր խորությամբ տեղադրվելու են հայերի և թուրքերի պոստեր, մինչև դեմարկացիայի գործընթացի մեկնարկը։ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին խորհրդակցությունների համար և այդ մեխանիզմը գործարկվել է։ Բացի այդ, Նիկոլ Փաշինյանը դիմել է Պուտինին 1997 թվականի պայմանագրով նախատեսված ռազմական օգնության համար։ Մինչ այդ նա հեռախոսազրույց էր ունեցել Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, ով անվերապահ աջակցություն էր հայտնել Հայաստանին և հայտնել, որ խնդիրը հնարավոր է կարգավորել միայն ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում։ Նա պատրաստակամություն էր հայտնել նաև ռազմական աջակցություն ցուցաբերել։ Թուրքական ներխուժումը դատապարտել են ԱՄՆ-ն և այլ երկրներ։ ՀԱՊԿ-ն և Ռուսաստանն աջակցություն չեն ցուցաբերելու Հայաստանին, և եթե ՀԱՊԿ-ի դեպքում կա խուսանավելու հնարավորություն, ընդհացակարգերը ձգձգելու և անդամ երկրների միջև կոնսենսուսի բացակայության պատճառաբանությամբ Ռուսաստանի պարագան այլ է։ Սա միջպետական պայմանագիր է, արանքում այլ երկրներ կամ թուրք չկա, խոսքը պայմանագրային ուղիղ պարտավորությունների մասին է։ Հետաքրքիր է, այդ պայմանագրով պատասխանի ինչ ժամկետներ և ընդհացակարգեր կան։ Բաքվին դեպի տարածքային և հաղորդակցական նոր պահանջներ առաջնորդում է Մոսկվան, որը Բաքվին երաշխիքներ է տվել, որ հայերը ռազմական պատասխանի չեն դիմի։ Հայաստանին զգուշացվել է, որ նման քայլերը դիտարկվելու են 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի խախտում։ Մակրոնի կոշտ հայտարարության և Հայաստանի Հանրության շրջանում դժգոհությունների պարագային Ռուսաստանի քայլերը մանավանդ Լավրովի Բաքվին տված երաշխիքների և Հայաստանի դեմ սպառնալիքների պայմաններում ակնհայտ թշնամական են դիտարկվում։ Ռուսաստանը ռազմական օգնություն չի ցուցաբերելու, միաժամանակ մերժումը չափազանց ցցուն քայլ կլիներ և ներկայում Մոսկվայի համար վատ, սակայն միակ տարբերակը մնում է մասնակի հետ քաշումը, ինչը տակավին անընդունելի է մեզ համար Հայաստանի կողմից դեպի Ադրբեջանի տարածք սիմետրիկ առաջխաղացման բացակայության պայմաններում։
Նաև դրանով էր պայմանավորված Մուրադովի ներգրավումը բանակցություններին, թեև այստեղ կան խորքային պահեր, որոնց կանդրադառնանք առաջիկայում։ Պուտինը չի պատասխանել Նիկոլ Փաշինյանի դիմումին, միևնույն ժամանակ պատասխանել է այլ կերպ։ Նա 3 պետական պարգևներ է բաժանել Բաքվի մշակույթի գործիչներին ռուս-ադրբեջանական մշակութային կապերը պահպանելու և ամրապնդելու համար։ Երկիրը պաշտպանել է պետք, անկախ ամեն ինչից։ Հայաստանի կառավարության իրավիճակային քայլերը խնդիրների լուծում չեն, այլ ավելի են խորացնում դրանք։ Միջազգային աջակցությունը չպետք է մսխվի իրավիճակային քայլերով, այլ օգտագործվի Հայաստանի շահերի և իրավունքների հաստատման համար, ընդառաջ հետևողական քայլերով։ Այլապես կորսվելու է թե մեկը, թե մյուսը։